Հոկտեմբերի 14-ին Հարավային Օսեթիայի տարածքում Վլադիկավկաս Բեսլան շրջանցի ճանապարհին վտարի է ենթարկվել Մոսկվա-Երևան մարտատար ավտոբուսը։ Սա երրորդ խոշոր վտարն է վերջին 2 տարիների ընթացքում։ Տրանսպորտի և կապի նախարարության կողմից մշակվել է ոլորտը կանոնակարգող օրենսդրական նախաձեռնություն։ Անցել է գրեթե 1 տարի, բայց այն խորհրդարանը դեռ չի քննարկում։ Հոկտեմբերի 14-ին վթարված ավտոբուսում եղել է 52 ուղևոր, վթարի արդյունքում զոհվել է 5 ուղևոր։ Վիրավոր 27 ուղևորներ տեղափոխվել են Վլադիկավկազի տարբեր հիվանդանոցներ, մյուս ուղևորները ժամանակավորապես տեղափոխվել են Բեսլանի մշակույթի կենտրոն։ Վթարից հետո Սերգ Սարգսյանը ուղերձ է հղել ու հանձնարարականներ տվել պատկան մարմիններին, ցավակցել զոհվածների ընտանիքներին ու հարազատներին։ Վթարի ենթարկված ավտոբուսի սեպականատերը ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներ կատարող Կարեն Պողոսյանն է։ Նախնական պատճառը նշվում այն, որ վարորդը կորցրել է ղեկի կառավարումը։ Անցյալ տարի նոյեմբերի 3-ին Ռուսաստանի Տուլայի շրջանի Ուզլովսկի քաղաքի մոտ վրայերթի ենթարկվեց Մոսկվայից Երևան ժամանող ավտոբուսը, 9 մարդ զոհվեց, տուժեցին Հայաստանի 43 քաղաքացիներ։ Որպես հիմնական վարկած Տուլայի շրջանի տատախազությունը նշեց ավտոբուսի վարորդի անուշադրությունը։ Ավտոբուսը պատկանում էր ուղևորափոխադրումներով զբաղվող King Deluxe ընկերությանը։ Սերգ Սարգսյանը այս վթարից հետո հանձնարարեց լայն ուսումնասիրությունների հիման վրա ներկայացնել Հայաստանի տարածքից միջպետական ավտոբուսային փոխադրումների անվտանգությունը ավելացնելու ծրագիր։ Միշտ Ուլայի վթարը Երևան Անապա ճանապարհին Ռուսաստանի Արմավիր քաղաքի մոտ օգոստոսի 17-ին տեղի էր ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Մերսեդես Մագնիշի ուղևորատար ավտոբուսը դուրս էր եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու բախվել ծառի։ Զոհվեցին 2 ուղևորներ, 13 քաղաքացի տեղափոխվեց Արմավիր քաղաքի 3-րդ քաղաքային հիվանդանոց։ 2014-ի օգոստոսի 17-ին Ստավրոպոլ քաղաքի մոտակայքում վթարի ենթարկվեց Երևան-Վոլգոգրադ միկրոավտոբուսը։ Վթարի հետևանքով բարեբախտաբար զոհեր չեն եղել։ Վնասվածքներ ստացավ 17 մարդ։ Հայկական ավտոբուսն իրականացնում էր մասնավորայից, ավտոբուսում չկային անվտանգության ամրագոտիներ։ Տուլայի ողբերգական վթարից հետո Հայաստանի տրանսպորտի և կապի նախարարությունը հայտարարում էր, որ ինքը չունի բավարար լիազորություններ ոչ կանոնավոր ուղևորափոխադրումները վերահսկելու համար։ Եթե մենք մտահոգություն չունենայինք, այսօր տրանսպորտի կապի նախարարությունում պատրաստ չէր լինի այն նոր օրենքը, որը հաջորդ 5-7-ի կմտնի կառավարության նիստ և որոշում կընդունվի, կհաստատվի կառավարության կողմից ազգային ժողով ուղարկելու համար։ Օրենքի մանրամասները ձեզ հաջորդ 5-7-ի կառավարության նիստից հետո կարող ենք ներկայացնել, որովհետև այս պահին նույնպես քննարկման փուլում է։ Օրենքը մի օրում չի գրվում, եթե ես ասում եմ օրենքը նախարարությունում պատրաստ է, նշանակում է մտահոգությունը տարուց ավելի է։ Կարող եմ նշել, որ այս պայդրությամբ շրջանառության մեջ է, ոչ դեպքից առաջ բնականաբար, ուրեմն նոր օրենսդրություն կապված ուղևորափոխադրումների հետ, որը ենթադրում է ուրեմն մի փոքր ավելի վերահսկողություն այդ գործընթացների հետ կապված։ Լիցենզավորում դա չի կոչվում, դա մրցութային արդյունքներով ուրեմն տրամադրվող իրավունք է ուղևորափոխադրում իրականացնելու։ Այս պայդրությամբ մենք շարժվել էինք առավել լիբերալ կանոնների հաստատմամբ, բայց գտնում ենք, որ մինչև դեպքը կրկնում եմ, այդ օրենսդրությունը արդեն շրջանառվում է շուրջ կես տարի է, գտնում ենք, որ պետք է մի քիչ ուժեղացնել վերահսկողությունը։ Նախարարությունը մշակել է օրենսդրական փաթեթ, որով կանոնակարգվելու էր ոլորտը։ Կառավարությունն ընդունել է փաթեթը և այն ուղարկել ազգային ժողով։ Խորհրդարանը դեռ չի քննարկել այս փաթեթը։